Շնորհակալություն, հա, խնդրեմ, հեսա խոսքը փոխանցեմ Տիկին Վարդանյանին, Տիկին Փոստանջան, ես դեղերի կարիք դեռ չունեմ, չնայած որ այսպես որ շարունակվի, վստահաբար կարող է նաև դրա կարիքն էլ ունենամ, բայց անկեղծ ասած միակ կարիքը որ չունեմ, դա տենց զառանցանքներ լսելն է։ Խնդրեմ Տիկին Փոստանջան, սա բուլվար չի, դուք ձեր բակում չեք, ձեր հայրիկի տան կողքի շինարարությունը հասկանում եմ, որ անձնական խնդիր է եւ ձեր հայրիկի անձնական խնդիր է եւ Տիկին Փոստանջան, սա ասում եմ, բուլվար չի, մի ստիպեք ինձ ձեզ հեռացնել ես դահլիճից։ Մի ստիպեք ինձ Տիկին Փոստանջան, մի բան, ոչ, ասեցի, այս առացակը լսելու կարիքը չունեմ ընդամենը։ Ոչ, դեռևս ոչ, ամենայն դեպս։ Խնդրեմ, Տիկին Վարդանյան։ Հարգելի քաղաքապետ, Տիկին Փոստանջան։ հարգելի քաղաքացիներ, Մի վարքան Տիկին Վարդանյան։ Տիկին Փոստանջան, դուք սանում եք նկատողություն։ Սա մեկ։ Խանգարելու համար նիստը։ Այո, խանգարում եք, չէ, գիտեք, երբ որ դուք զուգահեռ անընդհատ խոսում եք, երբ որ դուք անընդհատ զուգահեռ խոսում եք, հարգելի Տիկին Փոստանջան, ես կարծում եմ գոնե որպես կին դուք պետք է հարգեք ձեր կին գործընկերներին, ես վստահ եմ, որ նվաթիկ չի Տիկին Փոստանջան, ես ձեզ Զարուհիկ չեմ անվանում, ես հասկանում եմ, որ դա մանկական կոմպլեքս է, հիկերով անվանակոչել մարդկանց եւ այդպես լավ զգալ իրանց։ Մի շարունակել։ Հարգելի պարոն քաղաքապետ, սիրելի գործընկերներ եւ իմ ամենասիրելի երևանցիներ եւ հայ ժողովուրդ։ Ես կրկին պետքա շեղվեմ օրակարգից, բայց Տիկին Փոստանջան։ Բա Ջորջան, լավ լռություն էլ։ Ես այսօր ուզում եմ բոլորիս հիշեցնել, ցավով պետք է նշեմ, որ բոլոր պատմաբանները, հայ հրապարակախոսները եւ գրականագետները շատ ավելի շատ են եւ մեր դպրոցական եւ համասարանական կյանքում շեշտվում, քան Լեոն, բայց ես այսօր Լեոյից, պատմաբան Լեոյից պետք է մի հատված կարդամ եւ շարունակեմ խոսքս, հատվածը ցիտում եմ բառացիորեն, խոսքը գնում է 1880-ականների մասին։ Կոմիտեն մի ամբողջ խումբ կազմակերպեց Շուշիի դատարկապորտ երիտասարդներից, որոնք ամեն տեղ հայտնի էին Լոթի անունով։ Մինչև Թիֆլիս հասնելու համար, ուր նրանք պիտի մտնեին կենտրոնական կոմիտեի տրամադրության տակ, այդ լոթիները բավականին փող ստացան, իբրև ճանապարհածախս, բայց դուրս գալով Շուշիից, միայն մի քանի վերստ գնացին մի կողմ թողնելով խճուղին, գնացին Խանքենդի։ Եվ մի ամբողջ շաբաթ քեֆ անելուց ու փողերը մսխելուց հետո վերադարձան քաղաք։ Եվ այստեղ պատմաբանը մի ընդհատեք, հարգելի Տիկին Փոստանջան, ես ձեզ իկերով չեմ դիմում, հարգարժան քաղաքացի, իմ շատ սիրելի երևանցի, կներեք Տիկին Վարդանյան, դուք խոսքից զրկվում եք, իմ շատ սիրելի երևանցի, առհասարակ խոսքից զրկվում եք այսօրվա նիստի ընթացքում։ Սիրելի Խնդրում եմ, երևանցի, հազար ներողություն Տիկին Վարդանյան, խնդրում եմ ձեզ մի ստիպեք ինձ հեռացնել ձեզ նիստերի դահլիճից։ Խնդրում եմ ուղղակի։ Կներեք Տիկին Վարդանյան։ եւ ամենավերջի նախադասությունը։ Վիլեն։ Շնորհակալ եմ։ Աստված ձեզ հետ։ Եվ ձեզ հաջողություն եմ մաղթում ձեր անձնական եւ առհասարակ աշխատանքային կյանքում։ Շնորհակալ եմ, Տիկին Փոստանջան։ Սիրելի երևանցիներ, Տիկին Փոստանջանը Երևան քաղաքի ավականու անդամ է, նաև ձեր քվեի շնորհիվ։ Խնդրեմ Տիկին Վարդանյան։
Եվ ամենավերջում Լեոն ցիտում է հետևյալը, ես խնդրում եմ, որ ամենայն ուշադրությամբ բոլորս այստեղ նստած եւ ոչ միայն այստեղ, ամեն մեկը տանի իրեն այդ հարցը տա։ Աբդուլ Համիդը բախտավոր աստղի տակ էր ծնվել, թե չէ։ Եվ այստեղ ինքը դնում է բազմակետեր։ Գիտեք, ես արցունքով եմ լացել այս տողերը, որ կարդացել եմ, եւ հիմա էլ ինձ համար հուզական են այս տողերը, ինչի, որովհետև ամենադժվար բանը կյանքում հայելու մեջ նայելն է, ամենադժվար, եւ հայելու մեջ գիտակցելը որտեղ են քո սխալները։ Այստեղ նստած բոլորս, ես անցյալ անգամ էլ իմ ելույթի ժամանակ փորձեցի շատ ավելի մեղմ, ես գիտեմ, որ այսօրվա իմ ելույթը շատ ավելի կոպիտ է, ավելի մեղմ փորձեցի բոլորիս այդ հարցը տալ։ Մի հատ գնացեք տուն, հայելու մեջ նայեք, որտեղ է մեր մեղքը։ Մենք այստեղ լինելով Երևան քաղաքը, ախր ժողովուրդ, այս աշխարհի վրա Երևան քաղաքը նույնիսկ չի երևում այնքան փոքր է։ Փոխանակ իրար թևոթիկունք լինենք, փոխանակ իրար սիրենք, իրար սխալներ իրար ականջի ասենք, բարձրաձայնելով մեծացնում ենք մեր մարմինը, մեր հոգին, Արդյոք մեր հոգին ու մարմինը տղա մեծանում, ես չգիտեմ, էլի լինելով քրիստոնյա, ես ուզում եմ բոլորս այդ հարցը մենք մեզ տանք, հարգելի Բոստան ջան, դուք թողեցիք, գնացիք, այս հարցը նաև ձեզ էր վերաբերում, ես ձեզ էլ եմ սիրում, ես սիրում եմ այստեղ նստած բոլորիդ անկախ ամեն ինչից, ով է կուսակցական, ով չի կուսակցական, ով որտեղ է, ով ինչի է սպայն այստեղ, ով ինչի այստեղ չի։ Ես ուզում եմ իսկապես այսօր ոչ թե այստեղ ամեն անգամ տհաճության վերածենք այս նիստը երևանցիները, հետո ամեն մեկիս անկախ իրանց ընտրության հնարավորությունից եւ ընտրությունից կամ բարձրացնեն, որ ես վստահ եմ, որ բոլորիդ գալիս ասում են, այս ինչ տհաճ է ձեր նիստերը։ Արդյոք մենք էս ենք ուզում ժողովուրդ։ Այն ինչ որ ցիտել է Լեոն 1880-ականներին ժողովուրդ, մենք միթե մենք ոչինչ չենք կարող փոխել։ Հիմար մարդու պատմությունն է, մենք այդքան խոսում ենք աշխարհում, մենք ամենահին, ամենախելացի, այդ ամենակոմպլեքսը ինչն է, այստեղից թողել դուրս գալը։ Այդ կոմպլեքսը գիտեք որն է, որ հայելու մեջ մենք չենք կարողանում մեզ նայել, ժողովուրդ, այդ կոմպլեքսը այդտեղ է, բայց այդ կոմպլեքս չի, երբ որ դու հայելու մեջ կարողանում ես նայել ու ընդունել քո սխալները, այդ ամենամեծ ուժն է, եւ այդ ուժն է քեզ առաջնորդելու։ Շնորհակալ եմ։ Ամփոփիչ ելույթի